ես խնդրում եմ նաև նրանք, ովքեր իրենց հետ ունեն հագուստ զինվորական, ձմեռային բաճկոն, եթե հանկարծ այլ մարդիկ ունեն սաղավարտ, զրահաբաճկոն, նաև այս մարդկանց խնդրում եմ, որ իրենք դա որևէ ձևով ուղարկեն և կենտրոնացնեն կենտրոնական հավաքակայան։ Ոչ, պարոն Փաշինյան, դուք սխալ եք։ Հիմա ես կբացատրեմ, թե ինչու։ Ելնելով մեր անցած պատերազմների փորձից, մենք եկել ենք այն եզրակացության, որ յուրաքանչյուր մարզում պետք է լինի մոբ ռեսուրսի համար նախատեսված զորամասեր իր սպառազինությամբ։ Մոբ ռեսուրսը պետք է ներկայանա զորամաս, միանգամից ստանա իր հանդերձանքն ու սպառազինությունը և հրամանատարի որոշմամբ ուղարկվի ռազմաճակատի այն կետը, որտեղ իրենք նախատեսված են լինելու։ Ուժեղ Հայաստանում կլինի ուժեղ պահեստազոր։ Ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր, խաղաղ ու կայուն է քո ապագան։